Օրան բարեգործական հասարակական կազմակերպությունը երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը հայտարարել էր բաց դռների օր։ Օրանի դռները բաց էին բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում էին տեղափոխվել մանկության աշխարհ և տոնել այս հրաշք օրը՝ օրանի սաների ինտերակցիայով, վայելելով մանկության բերկրանքը։ Թող տա Աստված, որ ոչ մի մանուկ աշխարհի, ոչ մի անկյունում չզգա սով, տխրություն և կարիք, այլ միշտ ունենա սեր և վայելի մեծերի ուշադրությունը և սերը։ Բոլորս հասկանում ենք, որ երեխայի ամենաառաջնահերթ կարիքը սնունդն է, պետք է ունենանք լավ սնված առողջ երեխաներ, որպեսզի կարողանանք նրանց լավ կրթություն տանք և Հայաստանի լավ քաղաքացի դաստիարակենք։ Օրն առավել հիշարժան դարձավ նաև Առեքսին բանկ, Գազպրոմբանկի խմբի ներկայացուցիչների այցելությամբ, ովքեր նշանակալի ներդրում կատարեցին օրանի համար։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան նվիրված և երկրի մասշտաբով յուրաքանչյուր երեխայի օգտին կարգախոսի ներքո Առեքսին բանկ, Գազպրոմբանկի խումբ ՓԲ-ն իրականացրեց հատուկ նվիրատվություն՝ ուղղված օրան բարեգործական կազմակերպության 100 սաների 1 ամսվա սննդի արժեքը հոգալուն։ Միաժամանակ բանկի աշխատակիցները բոլոր մասնաճյուղերից ակտիվորեն հավաքագրել և պատրաստել էին հատուկ նվերներ երեխաների համար։ Մենք նպատակ ունենք օգնելու տարբեր խոցելի առաջին հերթին, բայց դրանից բացի տարբեր թիրախային խմբերին, այդ թվում նաև իհարկե նաև երեխաներին, իհարկե առաջնորդվելով նրանով, ընդառաջ գնալով նրան, որ այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Մեզ համար սա մեծ պատիվ է նման փոքր ներդրում ունենալ այս կազմակերպության գործում, կեցեն իրենք։ Սա Առեքսին բանկ, Գազպրոմբանկի խումբ ՓԲ-ի առաջին այս ներօրան, որը համընկավ խորհրդանշանական այսօրվա հետ, և ինչպես վստահեցրեցին ղեկավարները, այցելությունները կլինեն շարունակական։ Իսկ օրանի սաներն իրենց հերթին էին խորհրդանշական անակնկալ պատրաստել Առեքսին բանկ, Գազպրոմբանկ խումբ ՓԲ-ի համար։ Երեխաների անակնկալը ցնցող էր, անսպասելի էր։ Նախ դա մի փոքր հանդես էր, մենք կարծեցինք դրանով կառաջնորդվենք, բայց հետո դա ուղեկցվեց ակտիվ մեր մասնակցությամբ եւս։ Շատ մեզ համար մի կարևոր նվեր ստացանք եւ խորհրդանշական, այսպես մի քսակ, որը հենց ձեռքով էր պատրաստված երեխաներից մեկի կողմից, նու բանկին հենց քսակ է տրվում։ Սա իսկապես խորհրդանշական եւ վստահ եմ, որ հաջողություն կբերի, մենք դա կդնենք մեզ մոտ ընդունարանում։ Իսկ հունիսի 2-ին տեղի կունենա Օրանի Վանաձորյան մասնաճյուղի նոր շենքի շինարարության հողի օրհնության արարողությունը։ Օրանը 11 տարեկան է եւ արդեն ունի 8 թթորնիկ։ Էրիկ Հովանեսյանը մեր սաներից նունեի որդին է, ծնվել է հոկտեմբեր 15-ին, եւ մենք շատ հարստացած ենք զգում այսօր, որ ունենք այսպիսի գեղեցիկ թորնիկներ Օրանում, որոնց ծնողներին մենք կարողացել ենք ապահովել այնպիսի կյանք, որ իրենք կարողանան այսպիսի գեղեցիկ սերունդ տան։ Անի Մարկոսյան, Հովի Գրիգորյան, Սլաքեյ։